Եթե PlayStation-ը 10 մաքրելու, կվերցնեն 20,000 դրամ, իսկ ես քեզ կսովորացնեմ անվճար մաքրելու ձևը։ Չէ, չէ, շորով ասենց ընդհանրապես չես մաքր։ Դեմից հանում ես ես PlayStation-ի աթոռը, որի վրա թինգը տվել նստած է, աչքի շուրուպը կորցրի։ Նայ պիտի ձգես վերև ու քաշես ձախկոմ։ Շատ ուշ չտա ստրինաժոր չի։ Ոչ, զուքարանա։ Մի քիչ թույլ վերև կբարձրացնես ու ներքև։ Սպիտակ գծեր կտենաս, բայց բոլորին է սենց, այս նորմալ է, վախենաս։ Ուրեմն գտնում ես տան պիլիսոսը։ Ու պիլիսոսով հարցակվում ես PlayStation-ի վրա, ինչ մոդել է լինի, պիտի պիլիսոս ես։ Ֆենով չանես հանգարց, փչացնի։ Շատ թեթև խոնավ շորով ես անում, հետո լրիվ չորով չորացնում։ Փնթյություն չանես, կրիշկեն էլ կմաքրես։ Ու հետո այս էնց հեշտ հագցնում ես։ Վայ մոռացել է, ես փափուկ ճտտիկներից ունեի, թի վրեն չդրի, է լավ, ոչինչ, հիմա կդնեմ։ Նայ սովոր, իսկ հակառակ կոմը ոնց պիտի հանես։ Շատ ուշ չտաս, խփոցի չես մասնակցում։ Ախ, փոշեկուլ, ախ, փոշեկուլ, գնացինք փոշեկուլով։ Փոշեկուլ հլը խորը մտածեք, ինչա նշանակում փոշիկ ուլտվող։ Նույն ձև էս կոմերն ենք անում, մաքրում ենք, ցածով, չորով, հետո դնում ենք կրիշկեն ու ստուգում ամեն ինչ ընկելա տեղը, հետո իր աթոռն ենք սենց դնում, շուրուպը ձգում ենք, որ հանգիստ լրվացնի։ Տեսար ինչ նորիվ խնայեցիր 20,000 դրամ, դրա համար լայքի վիդեոս ու հետևի էջից, իսկ ես փող բերող խաղը Telegram-ս է։